Fahrat Aramaisi Afujanyan, Antsayagir. Ով ժամանակի շնորհալի դու անց, ով իմ ընկեր ու համախոհ, ասպարեզում գործող, ազնվազարմ դու մարդ, մենք միասին ապրեցինք ու գործեցինք կարդ, խորհեցինք հանուրի հետ ու խորհեցինք ժամանակի մեջ, թողեցինք հետք, գրեցինք էջ պատմության մեջ, և երբ հասնի մեզի վերուստ տրված ժամանակն իր լրումին, ու մենք թողնենք աշխարհն այս սին, որ մշտապես նոր է ու հին, մնալու է հուշերի այս նոր տեսակ գիրքը, ընծայագիրը, որպես պատգամ ու տուրք գալիք սերունդներին։ Հարգելի բարեկամներ, այս անգամ լորու արվեստագետներ, ֆիլմաշարը սիրով հյուրընկալվեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող, անվանի մտավորական, գրող, պատմագիր, հրապարակախոս Ֆահրատ Աբուջանյանի բնակարանում։ Մարդ Աստծո արարածի երկրային կյանքը, առաքելությունն ու իրական կերպարը գնահատվում են նրա գործընկերների, ինչպես նաև նրա անհատականությունը խորապես ճանաչած մարդկանց, հասարակության լայն խավերի կողմից ընդունված և արտահայտած կարծիքներով ու վերաբերմունքով։ Ֆահրատ Աբուջանյան բանասերի, ժուրնալիստի, ուսուցչի, քաղաքագետի ու լայնախոհ մտավորականի մեզ տված հսկայական ժառանգությունն ինքնին համարվում է նրա կենսագրության ու ապրած տարիների մեծագույն ամփոփագիրը։ Աշխատելով կուսակցական ու խորհրդային մարմիններում, Ֆահրատ Աբուջանյանը միշտ մնաց հայ ժողովրդի մի հատվածի, աղետի ենթարկված Սպիտակի շրջանի բնակչության սրտակից բարեկամը, իր նպաստը բերելով Սպիտակ քաղաքի ու գյուղական համայնքների բարգավաճման նվիրական գործին։ Երկրաշարժին հաջորդած սոսկալի պահերին նա չլքեց հայրենի երկիրը։ Տասնյակ զոհված և վիրավորված ընկերների, հարազատ բարեկամների ցավը սրտում անձնվիրաբար օգնում էր յուրաքանչյուր աղետյալի։ Այդ տարիներին, լինելով շրջխորհրդի գործկոմի նախագահի առաջին տեղակալի պաշտոնում, Աբուջանյանը իր անբասիր աշխատանքով կրկին ապացուցեց, որ ինքն անփոխարինելի է որպես իր հայրենի եզերքին նվիրյալ պետական այր ու մտավորական։ Դուք ձեր ստեղծագործություններում պահել եք Սպիտակի պատմական հիշողությունը։ Սպիտակը տարածք չի, Սպիտակը մարդիկ է։ Դուք պատմության մեջ հետ եք վերադարձել այն երախտավորների աշխատանքը, ովքեր մեծ գործ են արել այս երկրի կառուցման ու ստեղծման համար։ Հետաքրքիր դիտողությամբ ասեմ, ձեր մոտ հոգու պարտք է կսկում, մարդկանց մոտ առաջացնել հպարտություն այս հողի վրա աշխատելու և ապրելու համար։ Տղամարդու համար հասուն այս տարիքում նա հասցրեց նվաճել բարձունքներ, ճաշակել պաշտոնի քաղցրությունն ու դառնությունը, պատասխանատվությամբ վերաբերվել իր աշխատանքին։ Ինչ մասշտաբի ղեկավար էլ, որ եղել է, միշտ մնացել է ազնիվ, սկզբունքային, արաքինի, բարի ու անկաշար ընկեր, որի համար էլ արժանացել է համընդհանուր սիրո և հարգանքի։ Ճանաչված պետական ու հասարակական գործիչ, երջանկայիշատակ Վլադիմիր Մովսիսյանը իր կրտսեր գործընկերոջը ժամանակին բնորոշել է։ Ֆահրատ Աբուջանյանը բավականին լուրջ կենսագրություն և մեծ փորձառություն ունի։ 50 երկար ու ձիգ տարիներ զբաղեցնելով կոմերիտական, կուսակցական, պետական բարձր պաշտոններ, առանց իր արածը ցուցադրելու և հրապարակային դարձնելու, Սպիտակի տարածաշրջանի զարգացման ու բարգավաճման համար լուծել է բազմաթիվ խնդիրներ, որոնք տվել են իրենց պտուղները։ Իսկ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Երվանդ Ղազանչյանը արտահայտվել է այսպես. Ֆահրատ Աբուջանյանը, որպես մտավորական, սերտ հարաբերությունների մեջ է մշակույթի գործիչների հետ և վայելում է այդ շրջանակները ներկայացնող մարդկանց սերն ու հարգանքը։ Նա կազմակերպել ու անցեկացրել շուրջ
400 մշակութային մասսայական միջոցառում, որոնք յուրովի դարձել են Սպիտակի տարածաշրջանի աշխատավորության գեղագիտական դաստիարակության ժամանակակից տերմինով ասած մաստեր կլասներ։ Մշոզարմ գիտակրթական հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Էդվարդ Խլղաթյանը իր վաղեմի ընկերոջը այսպես բնութագրեց. «Բացառիկ վառ անհատականություն է»։ Նախկինում մեր գրականության մեծերի երկերից կծկծուր տեղեկություններ էինք ստանում Սփյուռքի լրագրողների մասին ու անկեղծորեն զարմանում, թե մի անձը ինչպես կարող է մի ողջ թերթի հրատարակման ու տպագրման գործը կազմակերպել։ Ավելելով Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Տիգրան Շակոբյանի հանձնարարականը, այցելել Սպիտակ քաղաք, որը մեր վերառնումի, մեր կայացումի, մեր անկոտրում կամքի ամենավառ վկայությունն է վերջին 40 դարում, և շնորհավորել հայ ժողովրդի մեծագույն մտավորականներից վաստակարխոր լրագրող հայրենասեր նվիրյալ իր երկրի ծառա և մշակ վարը Ապուջանյանը։ Թույլ տվեք կատարել նախարարի ինձ համար այս շատ հաճելի հանձնարարականը և Հոբելյանին ներկայացնել Սփյուռքի նախարարության իր վաստակած պարգևը։ Հանրապետություն Սփյուռքի նախարարություն Բահրամ Աբուջանյան պարգևատրվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության մայրենի դեսպան մեդալով։ Նախարար Հրանուշ Հակոբյան։ Բահրամ Աբուջանյանն ավելին ապացուցեց, նա ոչ միայն միայնակ փոխարինեց խորհրդային ժամանակների Լուսարձակի 15 հաստիքային աշխատող լրագրողներին, այլ այդ նույն թերթի իր որակով, հետաքրքրությամբ ու գեղարվեստական արժեքներով հասցրեց մի մակարդակի, որ երբեմն գերազանցում է հանրապետական շատ լրագրերի։ Հայաստանի ժուռնալիստների միության վարչության անդամ լրագրող Աբուջանյանը նաև Մաշտոց հանդեսի գործադիր տնօրենն է։ Իր երկրին ու ժողովրդին նվիրակ ստեղծագործող մտավորականի ազգաշահ գործունեությունը աննկատ չի մնացել հասարակական ու պետական մի շարք կազմակերպությունների կողմից։ Հայրաջան, իմ հրաշք աղբերս, ապրել ես առավոտվապես Զուլան ու Մաքրուշ, Իրիկնամուտի պես իմաստում, ապրել ես հրաշալի կյանքով, մաշկալի պես, սերնացանի պես, ես քեզ հիշում եմ Կոմերպիչյան հրավարտայինի և թվում էր, թե փոքունկիկ չարալում ուրիշ ոչ մի երիվար չի ասնելի, ես քեզ հիշում եմ շողկրտ վաժնում և որ ուսուցանում է իր մեր հրաշալի նոր սերնդի, մենք որոնց քեզ հիշում ենք շրծովետում, խմբագիր որպես նաև, և այսօր 65 ամյակը քո համար սոսկ փոքրիկ հանգրվան է, ընդամենը։ Հայ լրագրության զարգացման գործում ունեցած մեծ ավանդի համար 2004-ին ժուռնալիստների միության միջազգային կոնֆեդերացիայի կողմից արժանացել է հատուկ դիպլոմի։ 2005-ին դարձել է Հայաստանի ժուռնալիստների միության ազդարար մրցանակի դափնեկիր, 2006-ին ստացել է մեծ հումանիստ Ֆրիդյոֆ Նանսենի անվան ոսկե մեդալ, 2009-ին Սանահին կառավարման ինստիտուտի պատվավոր պրոֆեսորի կոչում, 2010-ին արժանացել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալին և Մաշտոց կրթամշակութային կենտրոնի ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջին մեդալի։ Ապրած արարած տարիների փորձով իմաստնացած լրագրողը 2013 թվականին դարձավ համաշխարհային հայկական կոնգրեսի Ռուսաստանի հայերի միության
Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության և Հայաստանի ժուրնալիստների միության կողմից հայտարարված մեր հավատամքը պետականություն, միասնականություն, ազգային ինքնություն թեմայով լարագրողական լավագույն հրապարակումների համահայկական մրցանակաբաշխության հաղթող Ուկրաինայի ժուրնալիստների ազգային միության արծաթե փետուր միջազգային մրցույթի դափնեկիր Հայաստանի Հանրապետության բազմաշնորհ պատվարժան ու արժանապատիվ քաղաքացին Ֆահրատ Արամայիսի Աբուջանյանը Հայաստանի Հանրապետության անկախության տոնի արթիվ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով 2013 թվականին արժանացավ Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող պատվավոր կոչման։ Արարիչն ու բնությունը շռայլ են գտնվել Ֆահրատ Աբուջանյանի նկատմամբ։ Գեղեցկատեմ, առնական, շիտակ, հանդարտաբարո, զարմանալի խոնար ու մեղմ։ Հետաքրքիր զրուցակից է և ամեն մի նոր ծանոթ նրան կրկին հանդիպելու, զրուցելու, կիսվելու պահանջ է ունենում։ Ֆահրատ Աբուջանյանը իր կյանքի մեծ մասը նվիրել է պետականության կայացմանը, հասարակական, քաղաքական կյանքին և այսօր մեր իշխանության կողմից կարելի ասել հանրապետական տեղական իշխանությունների կողմից արժանացել է 100 պատշաճ հարկանքի։ Ես հպարտանում եմ, որ Ֆահրատ Աբուջանյանի պես հայր ունեմ։ Մի քիչ դժվար է ես կան բարեբախտանքներից հետո նոր ինչ-որ բաներ ասել, ընդհանրապես կարելի է ամեն ինչը կրկնապատկել, եռապատկել և էլի քիչա։ Քիչա ոչ թե նրա համար, որ Ֆահրատ Աբուջանյանը իմ հայրն է, այլ քիչա նրա համար, որովհետև ինքը մարդ է։ Ստեղ նստած բոլորը, ստեղ նստածները 10-ապատիկ, 20-ապատիկ, 100-ապատիկը ճանաչում են իրան, ու այդ բոլոր ճանաչողների մեջ հաստատ չի գտնվի մարդ, որը կարող է ինչ-որ բացական երանգով ներկայացնի կամ ասի կամ կարծիք հայտնի։ Ունի հռետորի ձիրք, նա նաև շնորհաշատ սեղանապետ է։ Մեր օրերի հերոսը ծնվել է մի ընտանիքում, որի հայրը, Արամայիս Աբուջանյանը, շրջանում հարգված ու սիրված ղեկավար լինելով, նաև մեծ գրասեր ու գրապաշտ էր։ Նրա Ֆահրատ որդու լույս աշխարհ գալով ծնուն դարավ մի պարարտ հոգի, սիրտ ու էություն, որտեղ տարիների ընթացքում ծլարձակեցին բյուրավոր ծառ ու ծաղիկներ, որոնց բույն ու պտուղները վայելում են նրա շրջապատն ու բարեկամ ընկերները։ Ֆահրատ Աբուջանյանից ծնված 4 որդիներն էլ հորտեսակն են, աշխատասեր ու բարեկեղտ մտավորականներ, որոնց մարդկային բարձր արժանիքներով դաստիարակելու գործում մեծ ավանդ է ներդրել նրա կինը, վաստակաշատ մանկավարժին և հայ կնոջը վայել հատկանիշներով օժտված Գյուլվարդ Համբարյանը։ Կինը Աբուջանյանի համար մայրության, նրբագեղության տաճարի մշտարդուն խորհրդանիշ է, իսկ ինքը այդ տաճարի կնամեծար քրմապետն ու հնազանդ սպասավորը։ Հենց այս փառահեղ տաճարին խոնար ծառայող տիկնոջից է սերում Ֆահրատ Աբուջանյանի 18% զբաղկացած գերդաստանը, որդիները՝ միջազգայնագետ պատմաբան, իրավաբան Սևակը, Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի աշխատակից Նարեկը, աշխարհագրագետ Կարենը, ֆիզկուլտուրայի ուսուցիչ Հակոբը, հարցները՝ մանկավարժական գիտությունների թեկնած Աննան, տնտեսագետ Լիլիթը, բուժաշխատող Արմիկը, ուսուցչուհի Թեհմինեն, 8 թորնիկները՝ Արաքսը, Արամայիսը, Արամազդը, Գրիգորը, Վահեն, Հրատը, Արամը, Անին աչքի են ընկնում միմյանց նկատմամբ սիրով ու հոգատարությամբ։ Եվ այսօր այդ գերդաստանը իր մեջ կրում ու պահպանում է ոչ միայն ազգային, ընտանեկան ավանդույթները, այլև ջատագովն է արժանապատիվ և հանրության կողմից ընկալելի ու ընդունելի կենսաձևի։ Ֆահրատ Աբուջանյանի գերդաստանի անցյալը օրինակելի է, ներկան բարությամբ ու հումանիզմով լցված, ապագան հրաշալիորեն կանխատեսված ու տեսանելի, թող այն իրականում էլ լինի ճիշտ այնպես գեղեցիկ, խաղաղությամբ ու բարությամբ լեցուն, ինչպես մեզ իրեն ճանաչողներիս լավագույն ցանկություն մաղթանքն է գերդաստանի նահապետին, կյանքի պարտիսպան Ֆահրատ Աբուջանյանին։ Ֆահրատ Աբուջանյան եզակի այն անհատներից է Սպիրակի տարածաշրջանում,
որ այս կամ բերք ու բարի քունի սեղանին դրված, հետ է որքան մինի ունենա ինքը և որքան պտղավերի ինքը։ Ես եգերը հարգելով վտավորականին, ոչ թե Բահրատ Աբուջանյանին։ Բահրատ Աբուջանյանի կոստյումի տակ կարող էր լինել որևէ յան ազգանունով մեկը։ Ես մտավորականի առջև խոնարհվելու եմ եկել, ով իր ազգային ակունքներին հավատարին ստանձնել է պարտականություն, հայ ինքնության դրոշմը հանդիսացող լեզվի ճանապարհովը և լեզվի ճամփորդովը լինել, մարդ, որ լեզուն է փառաբանում, հայոց լեզուն, մարդ, որ մշակույթն ու քաղաքականությունն է փառաբանում, խոնարհվում երկրպագու այդ տաճարի քահանան են ինքը, այդ մեծ տաճարի, որ սկսում է մաշկոցով գալիս, գնում է դեռ հավիտենականություն դիտենա, հայոց լեզուն, այս սրբալույս լեզուն, այն միրոնաոց լեզուն, որը անփոխարինելի արժեք է, որ զինվոր է, բանակ է, հրետանի է, որ ամեն ինչ է, որ դիմակայել է, այսօր կա հայը, այդ լեզվին է պարտական։ Եվ այդ լեզվի տաճարի քահանան լինել, սա ամեն մարդու միջանկյալ չէ, ամեն կրճակ է, մտավորական չէ։ Ես օրհնում եմ քեզ, սիրելի Բահրատ, մաղթում եմ, որ հետ այսու մշտապես շարունակես այդ ջահը, կանթեղը հայոց լեզվի բարպայել։ Աստված օրհնի քեզ, ամեն։ Իր հայրենի բնության ու մարդկանց նկատմամբ սիրով լցված, նա իր շրջապատի մարդկանց ճակատագիրը համարում է իրենը, ապրելով յուրաքանչյուրի հոգսերով, տխրությամբ ու ուրախությամբ։ Աբուջանյանի այս նվիրական հատկանիշների արդյունքում ծնվեց ոչ հրաբխի պես ժայթքեց արևաշող ստվարածավալ գիրքը, եթե իր աշխատանքային գործունեության 50 տարիների ընթացքում նույնիսկ ոչինչ արած չլիներ, ապա այս գիրքն էլ բավական է գնահատելու Բահրատ մտավորականի տիտանական աշխատասիրությունը, ասահման նվիրվածությունն իր գործին, իր երկրին ու ժողովրդին։ Այս գրքի յուրաքանչյուր էջից պարզապես սփռվում է արևաշողի բառն ու բանը, երգն ու տաղը, գյուղին ու նրա մարդկանց հատուկ հումորը, փիլիսոփայությունն ու աշխարհընկալումը։ Անգնահատելի պատմական արժեք ներկայացնելով, գիրքը կարող է համարվել նաև արխիվային հսկայական շտեմարան ու նաև գյուղի հանրագիտարան։ Արևաշող գիրքը արևաշողի ու արևաշողցիների փառքի ու հավերժության մատյանն է։ Գրքի վերաբերյալ ջերմ խոսք է ասել Հայաստանի ժուռնալիստների միության նախագահ Աստղիկ Գևորգյանը։ Արևաշող գրքում որպես բնաբան է ընտրվել մեծատավանդ գրողի, մեծ հայի, Վիլյամ Սարոյանի խոսքերը. «Հայաստանը մեր արևն է, մեր քարն է, մեր ծովն է, մեր պատմությունն է, մեր ամբողջականությունն է»։ Աբուջանյանի անցած ուղու փուլերով, տարիների արժևորմամբ, քաղաքացուն, հայ մարդուն, ընտանիքի նվիրյալին, իր հողին, քարին անսահման սիրով սիրողին գնահատելու, հարազատների, բարեկամների, գործընկերների հետ, պարզելու և հասկանալու, թե մեր ընկերը անզուգական բարեկամ ինչպես կարողացավ վերցնել, իր մեջ պահել, հետո իր մտերիմներին նշխարը առ նշխար բաժանել իր բաժին Հայաստանի արևից, ծովից, պատմությունից, այն մասունքներից, որ հային հայ են պահում, մարդուն մարդ են պահում, երկրի տիրոջը տեր են պահում։ Իհարկե, մեր երկրի տարածաշրջանները հզոր են, ամուր են, ամենից առաջ իրենց երախտավոր արձակագործ զավակներով։ Բահրատ Աբուջանյանը բոլոր հնարավորություններն ուներ և ունի ապրելու Երևանում, Արտերկրում, չգիտեմ, բարեկեցիկ, բարգավաճ կյանքով, բայց նա երբեք չթողեց իր հողը, չթողեց իր ջուրը, և այս առումով
սպիտակ աշխարհը երևելիներ շատ է դրել, բայց ամենաերևելին այն սպիտակցիներն են, ովքեր մնացին իրենց բնաշխարհում, ովքեր իրենց ներկայությամբ, իրենց գործով, իրենց խոսքով, գրքով, զավակներով համատում վստահությունը շարունակում տարածել իրենց համերգրացիների շրջանում։ Իր ծննդավայրին նվիրած հայորդին 2013 թվականին լույս ընծայեց երանելի երկիր «Սպիտակ գիրքը», որն ընդգրկում է Սպիտակի շրջանի 21 բնակավայրերի 200 ամյա պատմությունը։ 2014 թվականին ընթերցողի սեղանին դրվեց ուսուցչամեծար գրող Աբուջանյանի Սպիտակի շրջանի դպրոցների համարոտ պատմությունը և դպրության նվիրյալները գիրքը։ 2015 թվականին հրատարակվեց Աբուջանյանի ծայագիր վերնագիրը գրող ուշագրավ գործը, հեղինակը հայ իրականության մեջ առաջիններից մեկը, փորձ է արել ընթերցողին ներկայացնել իրեն ընծայագրված գրքերն ու հեղինակներին և տվել է ընծայագիր եզրույթի սահմանումը։ Ապոգիր, լուսարձակ թերթի խմբագիր Վահրատ Հրամայիսի Աբուջանյանի լրատվության հրատարակչական ոլորտում մեծ ներդրումների, հայրենանվեր հասարակական քաղաքական գործունեության, արդյունավետ համագործակցության, ինչպես նաև ծննդյան 65 ամյակի արդին, Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության գրքի և հրատարակչական գործի կենտրոն ուղղակի տնօրեն Էդվարդ Իլիտոնյան, Մշակույթի նախարարության գրքի և հրատարակչական գործի կենտրոնի մեծագույն բարեկամը մշտապես մեր կողքին է եղել, նրա բովանդակած թերթերը միշտ մեր ուշադրության կենտրոնում են եղել։ Վահրատ Աբուջանյանը ինչպես խորհրդային տարիներին, այնպես էլ անկախությունից հետո մշտապես մատը երկրի զարգերակի վրա է պահել։ Նա մշտապես գիտի ու գիտակցում է իր երկրի տեղն ու դերը։ Նա մշտապես գիտի իր երկրի յուրաքանչյուր բնակչի ցավն ու հոգսը։ Պատահական չէ, որ նրա վերջին ժամանակներից լույս տեսած գրքերում իր բնաշխարհն է, իր բնաշխարհի մարդիկ, իրենց վաստակով, իրենց ձգտումներով, իրենց երկրին բերած հարկով։ Շնորհակալություն եմ հայտնում այն լավ բառերի համար, որ հնչեցրեցիք այստեղ, չնայած Նարեկը ճիշտ ասեց, դա նորություն չէ, դա մենք գիտեինք, բայց որ ձեր բերանով է հնչում, մենք երաֆատիկ, քարապատիկ անգամ ավելի ենք գնահատում, ավելի ենք ընդունում, ավելի շատ, որովհետև Վահրատն են մարդն է, մեր ընտանիքի, մեր Գերգաստանի մեծն է, բայց ինքը ապրել է իր ամբողջ կյանքը ազնվորեն, և բոլոր դարերում մշակույթի մարդը միշտ ապրել է ազնիվ, իսկ եթե շեղվում են ազնվությունից, ուրեմն նրան կերծ մշակութային արվեստի գրականության մարդիկ են։ Դեռնդամենը 67 գարուն ապրած կյանքի պարտիսպանի հայրենապաշտ առաքելության, արարացի, մարդասիրության, բարեսիրության մասին որքան էլ ասելիքը սեղմ փնջես, միևնույն է, չի ստացվում սահմանափակել։ Աստվածահաճո ու խորիմաստ առաքելություն ամփոփող այս յուրօրինակ ֆիլմի հանդիսատեսի ճաշակացը հարկ եմ համարում համեմել նաև Սամվել Արամայիս Նուրինյանի իր գործընկեր Վահրատ Աբուջանյանին ընծայած չափածո տողերով։ Դու բարի մարդ, ազնիվ Վահրատ, միշտ շիտակ ես ու համարձակ, վկան թերթն է քո լուսարձակ, արարում ես միշտ փութաջան, դու լավ ընկեր մեր Աբուջան, նվիրյալն ես սպիտակ արևաշողի, փառքին հասած լրագրողի։